Երկու խոսք ուզում եմ մեկնաբանել մեր կառավարության ծրագրի ընդհանուր հետ կապված. Մենք հայտարարել ենք, որ հստակ գիտենք ինչն է պետք փոխել, մանրամասն ըստ ոլորտների ձևակերպված է դա. Մենք հայտարարել ենք, որ հեշտ ճանապարհ չենք ընտրել, բայց միանշանակ ընտրել ենք ճանապարհ, որը մեր քաղաքացու կյանքի որակը փոխելու է. Շատ պատասխանատու, ինտենսիվ մեր այսօրվա հանձնարարականները խնդրում եմ ադապտացնել տեղերում և նույն տեմպով աշխատել։